Բանաստեղծները մուկ են, որոնք մարդկանց կորցրած ոսկին իրենց բույնն են քաշում։ Եվ հետո մեկիկ-մեկիկ հանում շարում են իրենց բնի առաջ ու ժիր ճստվստոցով անմեղ հիանում։ Իսկ մարդիկ, ոսկին գտնելու ուրախությունից խելքները թրծրած, անմեղ մկներին են հաճախ տրորում։ Դրա համար մկները վաղուց էլ չեն հիանում, և իրենց բների մթության մեջ են գտած ոսկիները խորունգ թաքցնում։